Տեղափոխվել են երեք առյուծ, որոնցից երկուսը արու առյուծներ էին, մեկը էգ և չորս վագրեր, բոլորը սպիտակ։ Տեղափոխման ժամանակ տարիքից և ուղեկցող հիվանդությունների արդյունքում անկել է էգ առյուծը։ Մյուս բոլոր կենդանիները նորմալ տարել են նարկոզը, տեղափոխությունը, հետ վերադարձել են հետնարկոզային, ներկայումս գտնվում են այգու կարանտինային հատվածներում, այսինքն ոչ ցուցադրման տարածքում։ Երիտասարդ առյուծի, արու առյուծի ոտքը նախնական վնասվածք ուներ, որը որ կիսաբուժված է, ոտքի վրա մնացորդային վերքը նկատելի է, սպիտակ վագրի էգի ատամների մի մասը բացակայում են տարիքի հետ կապված, և այդ տեսակետից կարող են լինել խնդիրներ, սակայն նորմալ սնվում են, նորմալ կենսագործում են այս ընթացքում, քանի որ մենք ինֆորմացիա չունենք, թե կենդանիները ինչպիսի թաքնված հիվանդություններ են ունեցել, ինչպիսի բուժում են ստացել։ Կենդանաբանական այգիներում կենդանիները ունեն իրենց կենդանաբուժական թերթիկները կամ առողջական թերթիկը, որտեղ գրանցվում է այդ կենդանու հետ կատարված բոլոր գործողությունները։ Այս դեպքում մենք այս կենդանիների հետ կապված որևէ ինֆորմացիա չունենք։ Հետևաբար կենդանիների առողջական վիճակի վերաբերյալ ինֆորմացիան մենք հավաքում ենք տեղում, հա, կենդանիները գտնվում են մշտական հսկողության տակ, կենդանիների ադապտացիոն շրջանը նաև կենդանաբուժական միջոցառումների ընթացք է, որից հետո արդեն կենդանիներին կարելի է հանգիստ խղճով տեղափոխել ազատավանդակ։